պահքի ընթերցումները նայում ենք, կարծես թե անհասկանալի ինչ-որ առակած գրքից, եսի միջից, սաղմոսներից չի կարդում, ինչի, ով գիտի։ Եկեղեցին ամեն օր սաղմոս երգում է, ամբողջ բոլոր սաղմոսները, 150 սաղմոսները շաբաթվա մեջ ժամերգությունների ժամանակ լրիվ ավարտում են։ Եվ մենք տեսնում ենք, որ երեք եկեղեցին կարդում էր առակած գրքից, սկզբից թվում է տարօրինակ ինչ-որ տեղ էր, բայց միակ տեղն էր Աստվածաշնչի մեջ, որտեղ գրած է, որ ինչպես կարելի է մեր ներվերը բուժել։ Մի հատ նորից ասեմ, հա, թե գլխի ընկաք։ Աստվածաշնչի մեջ ոչ մի տեղ չի գրած, թե ոնց կարաս դու ներվերդ բուժես։ Ներվերը լավ է։ Մենք միակ տեղն է առակած գրքի մեջ, որտեղ գրած է, թե ոնց կարելի է մեր ներվերը բուժել։ Ես մտածեցի, որ այստեղ իրար այդ կարդալը շատ օգտակար կլինի։ Դուք գիտեք, որ այսօր մոտ 90% հիվանդությունների բժիշկները վերագրում են ներվերին, չէ՞։ Կլինի ամենաշատ տարածված շաքարախտը, զանազան տեսակի հիվանդություններ, մաշկայինից սկսած մինչև մտքի հիվանդություն։ Որպեսզի մենք կարողանանք այս ընկալենք ամբողջովին այս նյութը, ուզում եմ դանդաղ կարդանք և բացատրություններով կարդանք։ Դա առակած երրորդ գլուխն է։ Որդյակիմ, մի մոռացիր իմ օրենքը, հապա քո սիրտը թողին պատվիրանքները պահի։ Անհնարը դու պատվիրանը սրտով պահես, ինչ ա գրած։ Ուրեմն երկու տեսակի բան կա։ Հռոմեացի սուխերձի մեջ ասում է, մտքով մենք Աստծո օրենքին հավանում ենք, ճիշտ է։ Մեր միտքը հավանում է, ըստեղ էլ ասում է, թող սիրտդ, թող այդ մտքիդ հավատանքը իշնի սրտիդ մեջ, դու սրտանց այդ բանը արա։ Օրինակ, երբ որ ծնողները երեխեքին մի բան են կարգադրում, առաջի ռեակցիան երեխու մոտ ընկնում է հակառակը անի։ Չեմ համ տեղյակ եք, թե չէ։ Եվ ես, եթե դու ջանք անես հնազանդվելու, Աստված քո կյանքդ կորչնի։ Ուրեմն Աստվածային պատվիրանները նախ հաճելի են, որ մեր ուղղի մտքի մեջ են տպավորված, բայց Աստված ուզում է, որ ընդեղից իջնեն մեր սրտի մեջ, սրտանց անենք։ Օրինակ, ասում է, ծառաները թող տերերի սրտանց ծառա են, ոչ թե մարդահաճոյի նման։ Սա շատ կարևոր մի սկզբունք է, ամբողջ Աստվածաշնչում այս սկզբունքը գրվում է։ Եվ դա քեզ երկար օրեր, կենդանության տարիներ, հաջողություն պիտի ավելացնի, ողորմությունը ու ճշմարտությունը թող քեզ չթողնեն, նրանք պարանոցիդ վրա կապի, սրտի տախտակի վրա նրանք գրի։ Ի՞նչ է նշանակում պարանոց։ Ես, եթե ուշադիր եք դարձրե, այս վիզը կարևոր մասը, և կանայք շատ խելացի բան են անում, վիզը, որ զարդարում են իրանց, բան են տնում, վզնոց են, չէ տնում։ Եվ Աստված ճիշտ նույն ձևով ասում է, երկու բան թող քեզ զարդարի, ողորմությունը և ճշմարտությունը։ Ի՞նչ է ողորմությունը։ Լսեք, այս բանը չկար ասել հենա Կոստանդնապոլսեցին, ասում է, շատ հետաքրքիր բան ասում, եթե խղճովդ շարժվես, չէ, մենակ, կարաս սխալ ցույլ տաս։ Շատ էլ, որ անխիղճ չլնես, խղճի ձայնը չլսես, չէ, կարաս անգութ դառնաս։ Ուրեմն օրենքի պահանջը, մենք պետք է բալանսի հավասարակշռությամբ բերենք մեր սրտի պահանջի հետ,
որպեսի չլինի թե մենք կարողանանք սխալ եզրակացությունների գանք։ Ինչ է նշանակում ողորմած լինելը։ Մենք միշտ մարդկանց քննադատում ենք։ Օրինակ մեր հարևանը գիշերը չի թողե ես քնեմ։ Հանկարծ իրան այդ վատ բան կլինի, կասենք, «Էդ էլ է քեշ քիչը»։ Մենք ողորմածություն չենք ցույց տալի։ Մենք տանջվածների, կեղեքվածների, չարչարվածների կողքը պիտի կանգնենք, չենք կարող օգնենք, գոնե նրանց կարեկից լինենք։ Ինչ է ճշմարտությունը։ Ճշմարտությունը Աստծո ներկայությունն է։ Օրինակ, երբ որ հեռախոսով զանգում են, եւ ես ասում եմ, «Ջեման տանը չի, բայց Ջեման կողքը», սա ես սուտ եմ ասում։ Եվ ես բանի մեջ ես սկսում եմ վարժվել, եւ սուտը դառնում է իմ կյանքի կենսոլորտը, կյանքիս գործնեության աղբյուրը։ Հայերեն, որ ասենք, կործանում ենք մենք մեզ։ Բայց ստեղ ի՞նչ ասում, որպեսի նախապատրաստի բուն նյութին, Աստված մեզ ասում է, առաջինը մտքիդ մեջ եղած աստվածային օրենքը թող գնա սրտիդ մեջ։ Երկրորդ ասում է, ողորմությունը և ճշմարտությունը թող քեզ հետ գնան։ Այստեղ ուզում եմ, նրանք ասում է, պարանոցիդ վրա կապի, սրտի տախտակի վրա գրի, սիրտը տախտակ չունի, ինչ է ասում։ Ասում ես, թղթի վրա ես չէ գրի, սրտիդ վրա գրի, որ Աստված ողորմություն անի և կարողանաս դրանք կատարել։ Այս երկրաշարժը որ եղավ, կարծեմ 89 թե 91 թիվներ։ Մենք գնացինք Լեննական, մի հատ դեղատուն մտանք, մի հատ ջահել տղա էր, բանով էդ, հենակներով ման էր գալի, չէր կարող, շատ դժվար էր ման գալի։ Ես ասի, «Բալա ջան», ասի, «Քանի տարեկան ես»։ Ասես, 19-ը։ Նստեցինք, խոսեցինք, սուրճ բերեցին, սուրճ խմեցինք, «Այս տղուն չեմ ճանաչում, առաջի անգամ եմ տեսել»։ Ասեցի, «Ինչի համար է այդ հենակները»։ Մտածեցի, ոտը մնաց է քարի տակ բան։ Ասեց, «Լրիվ մանրամասը ստուգել են, ոչ մի բան չկա, ներվեր է սա»։ «Վայ», ասեցի, «ես ներվերի տեղ գիտեմ»։ Ասեց, «Որ երկրում է այդ տեղը»։ Ասի, «Ստեղ էց, ձեր մոտ»։ Ու դրեցի կարդացի այս տեղերը։ Ասի, «Մի պայմանով ինչ գրած անես»։ Ասեց, «Հավատա, ինչ գրած կանեմ»։ Անցավ մի քանի ամիս, այդ նույն տեղը գնացի, այդ թմբլիկ տղա, այդ տղեն չկա, նիհար հենակների տեղը։ Ասի, «Ստե մի հատ տղա կար, հենակներով ման էր գալի»։ «Ով է այդ, ուր է»։ Ասեցի, «Ես եմ»։ Ասեցի, «Ինչ գրած էր»։ Արեցի, լրիվ ներվերս լավացան։ Ուրեմն ներվերի տեղ կա։ Եթե դուք լուրջ բժշկի մոտ գնաք, բժիշկը ձեզ կասի, ներվային բջիջները երբեք չեն վերականգնվում։ Լսել եք, հա՞։ Կարդանք, թե ոնց է, ինչ ասեցի ես այդ տղուն։ Ուրեմն նախերգանքը ես էր, ողորմությունը, ճշմարտությունը քեզ թող չթողնեն, նրանք պարանոցիդ վրա կապի, սրտի տախտակների վրա գրի, այսպես դու Աստծո և մարդկանց անշև շնորհ կգտնես ու բարի համարում կունենաս։ Դուք մտածել եք այդ Հովսեփի կյանքը, ջահել երիտասարդ, վերցնում են, տանում են ծառա, ինչ ունի, ոչ մի բան չունի, մի հատ շորի կտորա ստեղը կապելա, Եգիպտոս տեսել եք նկարները, ոչ մի բան չունեն, ոչ մի բան։ Եվ ես ուր գտնում ա, գնում ա Բետապրեսի տունը, հետո տանում են բանդ, չէ, հիշում եք, հա, ուր գնում ա, ում ով սրան տեսնում ա, սա նրա առջև շնորհ կա գտնում։ Աստված մեզ ասում ա, եթե
ճշմարտությամբ քայլենք, եթե ողորմությունը պահենք, մարդկանց եւ Աստծո առջեւ շնորհ պիտի գտնենք։ Հիմա անցնենք ներվերի բուժմանը, հա՞։ Հիմա ես ուղակի մեծ պահքից մի շաբաթ առաջ հարցնելու եմ, ով բժշկվեց։ Հմ։ Հիմա բուժման պրոցեսը։ Քո բոլոր սրտովդ տիրոջը ապավինի։ Առակած երրորդ գլուխ 5-րդ տուն։ Ինչա նշանակում ապավինել։ Երբեմն ես ոտքս թուլանում ա, ասես մեկ-մեկ փետ եմ պահե, որ այդ փետին հենվում եմ, ոտս լավ էլ գնում ա։ Այսինքն ես ապավինում եմ մի հատ ուրիշ փայտի, որ ձեռքով եմ բռնել։ Հա՞։ Հա՞։ Ինչ ա նշանակում Աստծուն ապավինել։ Նշանակում ա ամեն բանի համար Աստծուն վստահել։ Մենք մի հատ քույր ունենք, ասեց, անընդհատ աղոթք եմ անում, ուզում եմ մի հատ լավ տղա ռաստգա ամուսնանամ, չի ստացվում, ինչ ես ասում, ասի, բան էլ չեմ ասում, խի, ասի, իմացի ամուսնացել ես, երկու երեխա ունես, ծեծե, հանեք, ես ջարդե, դուս ենք ցե, ես ուր առանց երեխեք ինքու համար սիրում ապրի, մենք չենք պատկերացնում, ինչ բանը Աստծուն ապավինել է, մենք չենք հասկանում։ Ուրեմն ստեղ այս առակած գրքի մեջ ասում է դուք սովորեք ոչինչ որ քեզ չես հասկանում, դու բոլոր սրտովը տիրոջը ապավինի։ Երկրորդ, քո իմաստությանդ մի վստահիր։ Ամեն մարդ, այս Դեկարտ փիլիսոփան ասե, ֆրանսիացի մեծ գիտնական է եւ մաթեմատիկոս, Դեկարտն ասում է, մենք նենց ենք սարքված, որ ամեն մարդ մտածում է, իմ խելքը ահագին շատ է։ Չեմ ամ զգացել եք, թե չէ։ Դուք հիմա ձեր մեջ քննարկեք, կտենաք, ամեն մեկս Էյնշտեյնն ով է։ Ես հանճարեղ մարդ եմ, դեց եմ մտածում իր մասին։ Առակած գրքի հեղինակը ինչ ասում, գիտես։ Ասում է, դու ինչ կարաս իմանաս, թե դու Աստծուն ես վստահել, թե չէ։ Աստծուն ես ապավինել, թե չէ։ Դու պետք քո իմաստությանդ չվստահես։ Մի հատ էլ ասեմ, որ ես լավ հասկանամ։ Ուրեմն եթե ես իմ իմաստությանը վստահում եմ հլը, ուրեմն չեմ սովորել Աստծուն ապավինելը, Աստծո վրա հենվելը, Աստծո վրա իմ տունը սարքելը, ամուր ժայռի վրա տուն սարքելը իմ համար մտային պրոցես է եւ ոչ թե կյանքի բան։ Ուրեմն երկու բան։ Ամեն ճանապարհներիդ մեջ Աստծուն ճանաչիր։ Այսօր մեր երեխան ասեց, ասի ինչ ես ուզում, էլի բուշուշ ենք գալի մի հատ, ասեց գնանք բուբլիկա։ Սաղ տեղերը մանեկանք երրորդ, ասեց մի հատ խանութում բուբլիկ կար, ահագին հերթ կանգնեցինք, այդ աղջիկ ասեց, ինչ կլնի, այդ բուբլիկը մի առեք, էլի լավը չի։ Ոյ քեզ բան։ Ես ասեցի շնորհակալ եմ։ Բայց մի հատ հետաքրքիր բան կա, բայց իր ապրանքն է, չէ, կարող ա ուզեր այդ փչացած բուբլիկը մեզ տար։ Ուրեմն մենք պետք է հավատանք աստվածային առաջնորդությանը։ Ասում ա քո ամեն փոքրիկ շավիղների մեջ, քո ճանապարհների մեջ Աստծուն ճանաչի, նրա առաջնորդությանը վստահել սովորի, սա շատ կարևոր բան է։ Եթե ասում ա դու հանկարծ ամեն բանի մեջ այդպես անես, չէ, Աստված քո բոլոր ճանապարհները պիտի ուղղի։ Բայց եթե դու մանր բաների մեջ չփնտրես իր կամքը, քո շավիղները, քո մանր ճամփաները, քո մանր ընթացքը ինքը չի կարողանալու օրհնել։
Ես երեկվա եկեղեցուն ծերծվածն է, շատ կուզեմ տունը բացեք ու կարդակ։ Դու քո աչքի առջև իմաստուն մի եղի։ Բա գիտեք չէ ինչ է եղել։ Ես շատ խելոք տղա եմ։ Այ մարդ որտեղ է ցսկել։ Այսօր մեր շենքի մոտ մի հատ խանութ կա, թե քրիստոնյա աղջիկ կա, չեմ էլ հարցրել, որ եկեղեցուց է, եկեղեցի գնում է, թե չէ, թե դասատուն է, էլի, բանա, վաճառողն է։ Այսօր մտել ենք, ինչ որ չեմ անում, այդ ինչ առանք, այդ ինչ որ խմորեղեն առնելու, ասեց իր թորան մասին, ասում է, աման ասում է, թողեսի հորը նման չլնի, կյանքս կերել սրա հերը։ Ես ուրիշ բան մտածեցի։ Մեզ թվում է, մենք իմաստ ունենք, հանճարենք, մեր երեխեքը թող գնան, ես սրտիս մեջ ցանկություն ունեմ, որ թող դաստիարակվեն ու պրծոտեն, չի։ Այդ պատասխանատու ես եմ։ Շատ հեշտ է պատասխանատվությունը գցել ուսուցիչների վրա, հա, հեռուստացույցի վրա, հա, կոմպյուտերի վրա։ Այսօր գիտեք են մարդկանց թողում ժամերով կոմպյուտեր նայեն։ Ո՞տեւ երեխեն իրան չի խանգարում, վերանգեն դե, թո զբաղվի, ես էլ իմ գործերով կզբաղվեմ։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը, դու քո աչքի առջև իմաստուն մի եղիր։ Ուրեմն այդ մարդը մտածում է ինքը հանճար ու տաղանդ է, ինքը սենց նստած մտածում է, ես երեխես թո սենց հլնի ու տենց կլի, տենց կախարդական աշխարհ չկա։ Հաջորդը հլը լսի ինչ ասում։ Տիրոջից վախեցիր, չարությունից ետ քաշվի։ Շատ կարևոր մի հատ բան այլի երկու կողմանի։ Եթե ես Աստծոց վախենում եմ, ես Լևոնին նապատի գողանա, հա, չարությունա չէ։ Եվ եթե սրանից չեմ հեռանում, ցույց եմ տալի, որ Աստծոց չեմ վախում։ Աստծո իմ ունեցած վախը մտային պրոցես է, բայց իրական կյանք չի։ Լսում ես ինչ եմ ասում։ Ուրեմն եթե ես անկեղծ Աստծոց վախենում եմ, ես պետք է չարությունից հետ քաշվեմ։ Դա գործնականում ցույց կտա, որ Աստծո իմ վախը օբյեկտիվ իրականություն է, ռեալականություն է, եւ գործնական կյանքում ես ցույց կտամ, որ իրոք տիրոջից վախենում եմ։ Հիշում եք այն դատավորը ինչ ասում, հեսա թե անցնենք այդ դասը, չէ՞։ Դատավորը էլի, դատավոր։ Ով դատավոր ծանոթ ունի։ Ինքն իր մասին ասում է. Ոչ Աստծոց են վախը, ոչ էլ մարդկանցից ամաչում։ Ինչի՞ համար։ Դատա անեմ, կայնում են ասում են, այմար դու ամոթ չունես, ասում չէ։ Այմար ասում են ամաչի, ասում է չեմ ամաչի։ Ես իմ փողը վերցրել եմ, իմ որոշումը կայացրել։ Ուրեմն եթե մարդը անկեղծորեն, ես ու դու անկեղծորեն Աստծոց վախենում ենք, սրա գործնական ապացույցը պտիլնի չարությունից հետ քաշվելը։ Ուրեմն տեսեք, մենք հանդիպեցինք 6 հատ խորհրդի, որ Աստված մեզ տալիս է։ Հետևանքը ինչ է ալնում, նայեք, 7-րդ տունը, 8-րդ տունը, սա քո ներվերիդ առողջություն է լինելու, ոսկորներիդ պարարտություն է լինելու։ Ուրեմն ներվերի բուժման ձևը ասում է Սողոմոնը իր առակների մեջ, երրորդ գլխի մեջ, ես մի քանի բանը որ անես, քո նյարդերդ պտի լավանան, հա, ու ոսկորներդ պտի ամրանան։ Մենք շատ հայտնի մի հատ բժիշկ ունեինք ծանոթ, սրա մաման մեզ շատ էր սիրում, գնում պաչպաչում էինք, տա 80 քանի տարեկան կին էր, այս կինը սկսեց դժվար քայլել, ուսումնասիրեցին, տեսան այս օմբա են, ասեմ, ահա իրեն, այս կոնքի ոսկորը թուլացել է, այդ բանը մեջը խաղում է։ Այս տղեն ասեց, արի ճղենք, օպերացիա անենք, որ քայլես։ Այ բալա, ասեց, հլո սրա կինը, 80-ած կինը, թողեք սեց հալալ հալալ մեռնեմ, հենց ջանդակս ճղես, երկաթ դնես։ Գիտես, չէ՞, դնելուց հետո ինչ են ասում։ Ասում է, այդ երկաթը քո օրգանիզմը չի ընդունի։ Այ բալա, բա սկզբից ասենք։
ասես թող սենց հալալ հալալ գերի, ոտենց էլ մահացավ, առոք պարոք տարան թաղեցին։ Ուրեմն մենք պետք է ընկալենք, ջղերի բուժում աշխարհը գոյություն չունի, աստվածաշնչում կա։ Ես կարդում եմ առակած երրորդ գլուխը, հա, եւ ես բոլորը անում եմ, իմ ներվերը սկսում են լավանալ։ Սա քո ջղերիդ առողջություն, ոսկորներիդ պարարտություն պիտի լինի։ Տիրոջը պատի վրա քո ստացվածքիդ, քո բոլորիդ բերքերի երեխայրիները։ Եվ քո շտեմարանները այդ առատությունով պիտի լցվեն, հնձանները նոր գինի պիտի դուրս տան։ Հրեաներն ի՞նչ էին անում։ Չէ՞ կամ տեղյակ եք, թե չէ։ Օրինակ Աստված ասում է 10-անորդ դուր, հա՞։ Բայց որ հաշվում էին, ըլնում էր 20%։ Ինչի՞ համար։ Առաջի բերքը մեն հոց կմի ու տես։ Չէ՞ կամ այդ թոնիրի մոտով ա ներկա եղել, որ լավաշը չկա։ Ոչ մեկը 3-4 հատ առաջի լավաշը չեր ուտում, տանում էին հարևանին։ Հմ։ Հիմա լատես։ Ինչ լավ չի։ Լավը, ուրեմն երբ որ խնձորի ծառն է, այդ խնձորի ծառի առաջի բերքը հավաքում էին, տալիս էին հեֆտացիներին, աստծուն էին տալիս։ Հետո որ բերքը հավաքում էին, ամբողջ բերքը, այդ բերքի 10-րդ մասը էլի տալիս էին։ Հա, լավա։ Հմ։ Շատ հետաքրքիր է։ Ասում է հլա Աստվածը տենց արա։ Ուրեմն այնտեղ բուժեց ջղերը, նյարդերը եւ ոսկորները, չէ՞։ Ստեղ էլ ասում է դու առատության լիքությունով պատի չիմանաս ինչ անես, այնքան ունենաս։ Տերը թող մեզ օրհնի։ Աստու խաղաղությունը եւ ողորմությունը թող բոլորիս հետ լինի։ Որդյակիմ, 11-րդ տունը, տիրոջ խրատը մի անարգիր, նրանից հանդիմանելով մի թուլացիր, որովհետև Տերը իր սիրածը խրատում է, ինչպես հայրը սիրական զավակին է անում։ Երանի այն մարդուն, որ իմաստություն կգտնի, ու այն մարդուն, որ հանճար կստանա։ Լսեք, Աստված մեզ խրատում է։ Այսօր ես տեսնում եմ, որ մեզ էլ չի խրատում։ Գիտեք, անհնար է խրատի։ Սենց ձեր հետ է քաշել։ Բայց եթե խոնարվենք, զղջանք, ապաշխարենք, մոտենանք, այն երեխեն էլ դիտողություն անի, Աստծուց ընդունենք, չէ՞, կսկսենք փոխվել։ Մենք թույլ կտանք, որ Աստված մեզ օրհնի։ Այս վերջերս երկու եպիսկոպոս նամակ էին գրել ինտերնետով, չեմ համ, հլը տենանք, որ Լևոնը հարմար կտնի, բերենք ստեպ բաժանենք։ Այս եպիսկոպոսներից մեկը Կիլիկիայի կաթողիկոսության երկրորդ մարդն էր, արքեպիսկոպոս։ Ասմա հայ ժողովուրդ, եթե ձեր պետությունը չպատերազմի չարի դեմ, կոռուպցիայի դեմ, կաշառակերության դեմ, դուք կործանվելու եք։ Այն ժողովրդը մի հատ պատմությունը նե, ասում է թռի վերև, իջիցած, ինչ ուզում ես արա, կործանված եք դու։ Մարդը նամակ է գրել։ Ես չեմ ավատում հենց նենց նստե տունը, մտածե ցնդա բանորեն գրել է։ Վերջապես արքեպիսկոպոս մարդը դժվար, առանց աղոթքի, չէ, հետո կար այնպես բաներ ասի, բայց նամակ գրի, որ բոլորը կարդան։ Բայց այսօր մենք մեկ ժամյա աղոթքներ ենք անում, չէ, քանի հոգի ժամ չեն վերցրել։ Քի՞ չես վերցրել, կգնաս Կանադել կաղոթես, երբ ես գնալու։ Հա, վերցրա անպայման։ Ուրեմն առաջինը ընտանիքիդ համար, քո համար, ընտանիքիդ համար եւ մեր ազգի ողորմության ու շնորհքի համար։ Մենակ դու չես վերցրել, բոլորը ջամեր եք, վերջի չեք վերցրել աղոթքի ժամ։ Ուրեմն մենք ամեն 24 ժամը մի ժամ ենք վերցնում, մինչև պահքի վերջը աղոթք ենք անում։
Մենք այսօր ուզում ենք այս աղոթքը վերջացնենք, այս խարոշչությունը չենք ուզում երկարացնենք, այն հույսով, որ դու կգնաք տունը, կկարդաք։